Վարչապետը նշել էր, որ հավանականություն մեծ է, որ Ամուլսարի հանքը կշահագործվի։ Ձեր կարծիքն է հետաքրքիր, որպես քաղաքացի պետք է շահագործվի թե ոչ։ Դե հիմա չգիտեմ, ճիշտ ասած չեմ հետաքրքրվել այդ խնդրի հետ կապած։ Ինձ թվում է, չէ, որ ոնց ասեմ, միջև այդ շահագործելա թե չէ, բայց դե ասենք, եթե պետք է երկրի գոնե ռեսուրսները, ասենք, այնպես ֆինանսապես ինչ որ եկամուտ էլի պետ բյուջե դրանից կգնա, խնդիր չկա, բայց եթե կոպիտ ասած պետք է ինքը այդտեղ աշխատի, մարդիկ այնպես առողջությունը վտանգեն, բայց տարբերություն ասենք այդ փողը, որ պետք է այս Հայաստանում մնա, Երևանում ծախսվի կամ եւ այլն պատճառները այդտեղի հետ կապված լինեն, բայց որ պետք է գնա այդ գումար ընդհակառակ, ասենք ուրիշ երկներ, բնականա որ չարժի։ Եվ մենք չգիտեմ այդ ինչքանով է տեղակ, դա ումն է կոնկրետ այդ Ամուլսարը կամ չգիտեմ Եվրոպայից են տերերը կոպիտ ասած կամ Հայաստանից են, բայց դե ամենայն դեպս եթե պետք է այստեղի համար աշխատի, թող աշխատի։ Եթե մենք ենք բացում հանքը, մենք ենք աշխատելու։ Եսի նկատուն եմ ֆինանսներ։ Եթե ուրիշն աշխատելու, ինձ ինչին է պետք։ Պետք չի։ Ոչ եւ բնապահպանությունը խախտվի եւ ասենք օգուտ չի լինի մեզ։ Եթե մենք պետք է աշխատենք, այդ ուրիշ հարց։ Թեկուս ասենք ինչ որ չափով բնությունը վտանգի ենթարկի, գոնե մեր ժողովուրդը կարողանա ապրել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ հավանականությունը մեծ է, որ Ամուլսարը կշահագործվի։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Եթե տնտեսության օգուտա, թող շահագործվի։ Կարևորը հիմա պետությունն է, որ վերականգնվի պատերազմից հետո։ Ես վարչապետին չեմ լսել, չեմ էլ ուզում լսել, բայց որ Ամուլսարը գործի, դա ի բարություն մեր երկրի ու մեր ժողովրդի, բալես։ Ճիշտ ասած ես դեմ եմ, ես չեմ ցանկանա։ Նշում են, որ տնտեսական վիճակը կբարելավի, եթե հանքը շահագործվի։ Չեմ հավատում, երկար ժամանակ դեռ ոչ մի բան չի բարելավի, եթե ինքը հիմա ներկա է, որպես վարչապետ։ Եթե երկրի շարերին նպաստ բերելու է Ամուլսարի շահագործումը, թող շահագործվի։ Այսօր մենք շատ ծանրության մեջ ենք ամբողջ ազգովի։ Բոլորն է դա գիտակցում են, ինձ թվում է աշխատացնելը լավ է մի կողմից, մյուս կողմից արդեն թող բնագետները որոշեն, կարելի է թե ոչ։